Պուրիտանները, ամենօրյա ընթերցանություն, Ջոնաթան Էդվարդս, օր ապրիլի 24։ Որովհետև մարմնի խորհուրդը մահ է, և հոգու խորհուրդը կյանք և խաղաղություն։ Հռովմայացիս 8:6 խոսք։ Աստծո հոգին տրվում է ճշմարիտ սրբերին, բնակվելու նրանց մեջ որպես իր սեփական հավերժական բնակավայր և ազդելու նրանց սրտերի վրա որպես նոր բնույթի սկզբունք կամ որպես կյանքի և գործունեության աստվածային գերբնական աղբյուր։ Սուրբ Գիրքը Սուրբ Հոգուն ներկայացնում է ոչ միայն որպես սրբերում գործող և ազդող, այլև նրանց մեջ բնակվող որպես իր տաճար, իր սեփական բնակավայր և հավերժական ապաստան։ Նա պատկերվում է այնպես միավորված հոգու կարողությունների հետ, որ դառնում է նոր բնույթի և կյանքի սկզբունքն ու աղբյուրը։ Այսպիսով սրբերի մասին ասվում է, որ նրանք ապրում են Քրիստոսի իրենց մեջ ապրելու միջոցով։ Գաղատացիս 2:20 խոսք։ Քրիստոսը իր հոգով ոչ միայն մնում է նրանց մեջ, այլև բնակվում է նրանց մեջ, և այդպիսով նրանք ապրում են Տիրոջ կյանքով, և Սուրբ Հոգին միանում է նրանց հետ որպես նրանց մեջ կյանքի սկզբունք։ Նրանք ոչ միայն խմում են կենդանի ջուր, այլև այս կենդանի ջուրը դառնում է ջրի աղբյուր հոգու մեջ, բխելով հավիտենական կյանքի համար, և այդպիսով դառնում է նրանց մեջ կյանքի սկզբունք։ Այս կենդանի ջուրը, ինչպես բացատրում է ինքը Ավետարանիչը, պետք է հասկանալ որպես Աստծո Հոգի (Հովհաննես 7:38-39 խոսքեր)։ Արդարության արեգակի լույսը պարզապես չի փայլում նրանց վրա, այլ փոխանցվում է նրանց, որպեսզի նրանք սկսեն փայլել և դառնալ փայլող արեգակի փոքրիկ արտացոլանքներ։ Ճշմարիտ որդատունքի հյութը պարզապես չի հոսում նրանց մեջ, ինչպես ծառի հյութը կարող է լցվել ամանի մեջ, այլ հոսում է, ինչպես ծառի հյութը կարող է հոսել նրա կենդանի ճյուղերից մեկի մեջ և դառնալ նրա կյանքի աղբյուրը։ Եվ քանի որ Աստծո Հոգին այսպես է փոխանցվում սրբերին և միավորվում նրանց հետ, նրանք իրավացիորեն ստանում են իրենց անունը նրանից և կոչվում են հոգևորներ։